1977 թվականի ճիշտ այսօրն էր, հունվարի 8-ը։ Մոսկվայի մետրոյի գնացքի վագոնում Իզմայլովսկայա և Պերվոմայսկայա կայարանների միջև 17:33 րոպեին պայթեց ռումբը։ Եթե հավատալու լինենք Ոման Ռուզակովի շարադրանքին, որի սոցիալիզմի ժամանակների բանդիտները գրքից թարգմանաբար 1997 թվականի դեկտեմբերի համարներից մեկում քաղվածներ է զետեղել մոլորակ թերթը, ԱԱԲ-կիչները հատուկ էին ընտրել օրը, ժամը, որովհետև գիտեին, տոների հետ կապված թուլացել է սովետական չեկիստների զգոնությունը։ Երկրորդ պայթյունը որոտած 32 րոպե անց 18:05-ին Բաումանի շրջանընդարի թիվ 15 մետրային խանութի սրահում, երրորդը 5 րոպե անց հոկտեմբերի 25 փողոցի Չուգունե աղբարկղում պետանվտանգության գերատեսչության նստավայրից մի քանի 100 մետր հեռու։ Զոհվեց 7 մարդ, վիրավորվեց 37-ը։ Պայթյունները որակվեցին մարտահրավեր կուսակցությանն ու չեկիստներին։ Օպերացիան ստացավ Վզրիվնիկի անվանումը, հարցաքննվեց 500 ՎԿ, որոնցից ոչ ոք չկարողացավ կոնկրետ նկարագրել հեղինակի Մագդիրն օգտագործեն դժոխային սարքը գործողության վայրերում թողածներին։ Անցավ ավելի քան 9 ամիս։ Գործը կարծես թե փակուղի էր մտել, բայց երբ Տաշկենտի օդակայանում մի կնոջ ձեռքին տեսան նկարագրված ծանրոցին նման պայուսակը, արտադրված է Երևանում գրությամբ, կասկած չմնաց, որ հանցագործները Հայաստանից են։ Մինչ քննիչները հատուկ ինքնաթիռով Երևան կհասնեին, ԱՀԱԲ-կիչները գնացքով ճանապարհվում են Մոսկվա։ Պայթյունի վայրեր այս անգամ ընտրվել Կուրսկի կայարանի սրահը, որտեղ էլ թողնում են պայթուցիկով լի ծանրոցը, այն հաշվարկով, թե մեկն ու մեկը կբացի, բայց այդպիսի հետաքրքրասեր, փականին ձեռք է մեկնում ժամեր անց, երբ սնուցող մարդկոցը կորցրել էր ուժը։ Պայուսակում սարքից բացի կար մի կապույտ բաճկոն և ականջավոր գլխարկ։ Ձեռնարկի հեղինակներն ընթացքում նախապես գնաց հետադարձ տոմսերով գնացքով վերադառնում էին Երևան։ Ճանապարհին էլ Վրաստան-Հայաստան սահմանամասում ձերբակալում են երկուսին, որոնցից մեկը 24-ամյա բանվոր Հակոբ Ստեփանյանը չուներ արտահագուստ և փաստաթղթեր։ Մյուսը 32-ամյա նկարիչ էր Զավեն Բաղդասարյանը, որը հաստատում է բաճկոնի ընկերոջը պատկանելը։ Հետագայում իրեղեն ապացույցը ամրագրվում է նաև Հակոբի մոր վկայությամբ։ Քննությունը ընթանում է Երևանում։ Այդ ժամանակ է գործին խառնվում Կարեն Դեմիրճյանը։ Նա օպերատիվնիկներին հեռախոսազանգով կարգադրում է դադարեցնել կամայական ապօրինի գործողությունները։ Մոսկվայի ժամանակները համաձայնում են ազատ արձակել կասկածյալներին, բայց բնակարաններում խուզարկություն կատարելուց հետո։ Արդյունքում Հակոբենստանը գտնում են պայթուցիկի մասեր իրենց բառով Բոլտուգայկա, Չուգունի Ձուլացո և գրություն, ըստ որի ղեկավարը դիսիդենտ ընդհատակյա Հայաստանի ազգային միացյալ կուսակցության հիմնադիրներից Ստեփան Զատիկյանն է, ով այդ պահին հավաքող փականագործ էր աշխատում Հայ Էլեկտրոգործարանում։ Ձերբակալում են նաև 32-ամյա կազմակերպչին, նրա տանը հայտնաբերելով պայթուցիկի սխեման։ 64 հատորանած գործի լսումը տևեց ընդամենը 4 օր, 1979 թվականի հունվարի 16-ից 20-ը։ Ընթացավ փակ, թեև խոստացել էին ցուցադրական դատավարություն։ Զատիկյանը բացարձակ չընդունեց մեղադրանքը, Ստեփանյանը խոստովանեց մեղքը, ժխտելով Զատիկյանի մասնակցությունը։ Բաղդասարյանն իրեն մեղավոր ճանաչեց, ստորագրելով ցուցմունքի տակ։ Այդ օրերի «Պրավդա» և «Խորթային Հայաստան» թերթերում մենք ոչ մի հաղորդագրություն չգտանք ոչ դատավարության սկսվելու, ոչ ընթացքի, ոչ էլ գնդակահարության մասին, ինչնի կատարածվեց շատ արագ վճիռը հայտարարելուց 5 օր անց։ Հապճեպությունը և գաղտնիությունը պատճառ դարձավ, որպեսզի առօրս չդադարեն խոսակցություններն այն մասին, որ ամբողջը չեկիստների մոգոնացն էր, նման կասկածներ ուներ նաև Անդրեյ Սախարովը։ Բացառված չէ մինչև իսկ, որ նրանք էին կազմակերպել պայթյունները, ոչնչացնելու համար այլախոհ Զատիկյանին և սարսափեցնելու մյուսներին։ Կա տարբերակ, որ իսկապես ինչ-որ անձինք կատարել էին ահաբեկչությունը, բայց քանի որ մեղավորներ չգտնվեցին, իր ու տնօրինած գերատեսչության վարկը պահպանելու համար գլխավոր չեկիստ Անդրոպովը կարգադրեց հանգուցալուծումը։ Անհամոզիչ է սնուցիչ սարքի լիցքաթափվելը, պայթուցիկով պայուսակում հագուստ փաստաթղթեր թողնելը, Զատիկյանի ղեկավար լինելու մասին գրության, իսկ նրա տանը գծագրի հայտնաբերումը, գործակիցների ձերբակալումից հետո վերջինիս չթաքնվելն ու էլի բաներ, որոնք վկայում են գործի խախտությունը։ Հետաքրքիր վարկած է առաջ քաշում Բորիս Սոկոլովը,
Ըստ նրա երկու հայերը պատահաբար պայուսակը փաստաթղթերով մոռացել են Կայրանում, իսկ մնացյալը դե չեկիստները քանի նման գործեր են սարքել։ Զարմանալի է, մինչ օրս գործը չի վերանայվել։ Ինչին առաջինը պիտի հետամուտ լինի Հայաստանը, որքան էլ այն 7 փականքի տակ պահվի Մոսկվայում։ Գործ, որը հարուցվեց 1977 թվականի այս օրը, հունվարի 8-ին, եւ մեղք, որը բարդվեց Զատիկյան Այլախոհի ու նրա երկու հայրենակիցների վրա։ Կհանդիպենք ամեն օր։